Բար երեկո, եթերում է Սուրանքինը, մեր նպատակն է ծառայել բազայի շահերին։ Ես, Վահեր Ղազարյանս և Սուրանքյան ողջ ստեղծագործական խումբը չենք շրջանցում ոչ մի սուր հարց, մենք խփում ենք դուրս ճկատին։ Բազմից սկրկնել ենք, բեյջերը մի հանեք։ Բազմից սկրկնել ենք, նիստերի ժամանակ մի աղմկեք։ Ու նորից կրկնում ենք, մազերը ռեզինով մի կապեք, ճակատից միավոր են հանում։ Շաբաթվա քրեական քրոնիկոնը, դժբախտ պատահարներ ու ավտովթարները, Գագիկ Շամշյանի «Իմ սև սիրտ, քո նարնջագույն ճակատ» տեսանյութ։ Ժողովուրդ ջան, բարև ձեզ։ Արդեն 5 օր այն սկսել է բազեն ու չհասցրած մարսել առաջի օրվա գերազուկը, այնքան դեպք է տեղի ունեցել, որ լասելու չի։ Դե որ լասելու չի, ոչ էլ կասեմ, որովհետև ռուսը մի հատ լավ խոսք ունի. Յաձինոկի բրադյակ, Յուբկի Կազանովա։ Ընտանիք, որտեղ ապրում են 135 հոգի, ընտանիքի այրը չի աշխատում, կորստի եզրին են։ Նրանք ամեն օր պարտավոր են իրենց վզակոթին տանել այդ բեյջերը։ Խոսքը սուղում է մեր պաշտոնյաներին, ուշադրություն դարձրեք այդպիսի ընտանիքների։ Իսկ հիմա Նելի Հարությունյանի «Այսին շատ եք դուք» էջը։ Վազե 2017. Հենց այստեղ են բնակվում Վայրենյանների ընտանիքը, այս անգամ որոշեցինք այցելել նրանց և տեսնել ինչ պայմաններում են ապրում։ Ոնց եք ապրում այս պայմանները, ոնց եք հասցնում։ Ճիշտ է, չեմ աշխատում, դժվար ապրելը, ընտանիքս բաղկացած 135 հոգուց, շատ մեծ ընտանիք է, մի կերպ ձերը ձերին ենք հասցնում, երեխեքս մեծանում են, մեծացել են արդեն, դժվար է էլի, այս էլ տան պայմաններն է, ես մեր տունն է, տան կրիչն է, դուք մի վախեցեք, ես հենց եմ էլ ինձ զգամ, որ չեմ աշխատը, ներվայնանում եմ էլի, տունն է, ես տուն ենք չորս պատ, պատանով, սենց էլ ինչ ասեմ, չենք բողոքըմ, ճիշտ է։ Եվ այդ թափթփուկները, չնայելով ոչ մի բանի, անշեժողոր մի բան պակասա, սենց չի կարալնի։ Ասես նորմալ արդի, եվ այդ թափթփուկներ են։ Ժողովուրդ ջան, կրկին ծիծակ համարներ, ուրեմն ես անգամ մի հատ չինովնիկի տղա, իրան իրավունքա վերապահ է, բոլորից տարբերվի ու իրա ծիծակ համարներով մտնի բազեի տարածք, իրա հոր նվիրած մեքենայով, ջրցանով, ռուսը մի հատ լավ խոսք ունի, ցան, Վիշելիզ մաշինի մալինքի պացան։ Արա պացանը տովս ալակու, տեսա կշանամ չմպալախտամ ռախմարախը չույան, եմ ես շլանկը վերսնեմ թարս նկարես։ Ախոխա, հետում ես կվորդալը։ Նկար մենք։ Դեր ոչ։ Հալպերցերը։ Կարմիս կոճագրյուս թերի։ Ընտանիքի հայրեք չեք աշխատում, շատ դժվար կլնի ձեր համար, այս ուտելիքի հարցը ոնց եք լուծում։ Դե ցավը տանեմ, մի կերպ էլի օրվա հացի հետ, օրվա մեջ ինչ պատահի, հայթ մենք ստեղից, ընդեից, բեր մենք ուտը մենք էլի, ես գոհ եմ իմ երեխեքից, մեծացել են, օգնում են ինձ, ովան մեկը ինչ կարմա, բերում ա ուտը մենքը, հեն երեխեքը գնացել են հացի, հեն բերեցին, տես եկան երեխեքը, հաց են բերում։ Ահազանգ ստացա ինչ-որ անհայտ անձից, թե բա Շամշան հասի, բազայում ժողովրդին խաբում են, հասնեմ տեսնեմ ինչ, ուրեմն ես ֆուլհաուսի մուշեղը իրան դրել է հայտնի ու ճանաչված դերասան Գրիգոր Դանելյանի տեղը, այդ էլ հերիք չի, ինչ-որ շիկա էր աղջկա հետ դավաճանում է տիկին տամառային։ Ժողովուրդ ջան, այս մեկն ամենազարհուրելին է, զանգեց ընկերս, թե բա Շամշան հասի, բեյջի հետևի մասում ներքևից 6-րդ տողուն տառասխալ կա, հոգնած բառը գրված է կլորոյով։ Նայեցիք, այստեղ ռուսը մի հատ լավ խոսք ունի, օնոյ օրո
որպիսի սա չիրի զող։ Մի քիչ էդ հոսանքը թուլցրեք էդ էի։ Բար երեկո, եթերում է Սուրանկյունը։ Ուրեմն այս մեր հերոսը, կաթը բերնին դեռ չչորացած, հերը լիֆտը առը դրել է տակը, ինքն էլ կոկոնը տակացրած, վեց աղջկա հետ, պադում է եշ, հել է ընկել է ճամփը։ Դու այ խամաս, չգիտես, որ սենց բաների վերջ վատ ալնում։ Այս անգամ էլ գտնվեցին գտասիրտ մարդիկ նրանց օգնելու համար։ Ընտանիքի կողքին էր մեր հիմնական գործընկեր բարի ճաշարանցի ընկերությունը, որը նրանց համար բերել էր մեկ ղազան ոսպովապուր և ճոճկան իրաժան։ Ճոճկան իրաժան, նրբաճաշակ քիմքին արժան ռաժան։ Նելի Հարությունյան, Գարլիկ Սիրեկանյան, Էմի Մանուկյան, Արման Սեթրակյան, Աննահիտ Հայրապետյան, Գայանե Քոչարյան, Համլետ Պետրոսյան և Դավիթ Մնացականյան։ Մենք էլ նենց պակաս շատը չենք, Սուրանկյուն։ Շամշան, դե արի ու դիմացի, գնամ տենամ ինչ, Շարմազանովը պարում է, պարում է, հերիք չի, մի հատ էլ դեսպասիտոյի տակ, այստեղ ռուսը մի հատ լավ խոսք ունի, խարոշում ու տանցորու, Նիչիվոնի Միշա հետ։ Սուրա, եվ վերջում, ցանկանում եմ շնորհավորել բազեի 15-ամյակը և կոչանել տղաներին, այ աղբեր ջան, մի քիչ ձեզ տեսած պահեք, կհանդիպենք մյուս տարի, շնորհակալություն։